Բարձր երկրի հարց ծրագրերի եթերում։ Այն ժամանակ, երբ հայկական զանգվածային լրատվամիջոցներում կարելի ասել ռումբի նման տարածվեց հունգար-ադրբեջանական գործարքի ադրբեջանցի մարդասպան Ռամիլ Սաֆարովին արտահանձնելու մասին տեղեկատվությունը, շատ արագ տարածվեց նաև Հունգարիայի հայ համայնքի կամ ավելի ճշգրիտ ձևակերպմամբ Հունգարիայի հայկական ինքնավարության հայտարարությունը։ Հայտարարությունն այն մասին, որ Հունգարիայի հայ համայնքը նախապես տեղյակ եղել այս ամենին, ջանացել է խափանել, քայլեր է ձեռնարկել, բայց չի ստացվել խափանել։ Երկրի հարցը ծրագրում մենք այսօր առիթ և հնարավորություն ունենք զրուցելու Հունգարիայի հայկական ինքնավարության փոխնախագահ Նիկողոս Հակոբյանի հետ, բարի երեկո։ Բարի երեկո։ Սկսենք ամենասկզբից, 2004 թվականին, երբ տեղի ունեցավ այս ոչ-ճարագործությունը, հենց այդ ժամանակվանից Հունգարիայի հայ համայնքը արդեն սկսեց զբաղվել այս խնդրով։ Այո, իհարկե դա մեր պարտականությունն էր, իհարկե այդ ցավալի դեպքը տեղի ունենալուց հետո կարելի ասել, որ ջանքեր չխնայելով, իհարկե ոչ միայն ֆինանսական, հայկական ինքնավարությունը շուրջ 4 տարի հետևում էր այդ աշխատանքներին եւ մասնակցում։ Մեր ներկայացման մեջ կարելի ասել ամենամեծ ցավը, ամենամեծ ճնշումը կարելի ասել Հունգարիա հայության վրա է, քանի որ հասկանում եմ 4 տարի շարունակ մենք պայքարեցինք, որ ստանա իր արժանի պատիժը, ստացվեց հունգարական արդարադատությունը, այսինքն իր աշխատանքը կատարեց, որը բոլորին գոհ էին։ Ցավոք անցավ մի քանի տարի եւ եղավ այն, ինչ եղավ, ինչ եղավ։ Այս ընթացքում դուք հետևել եք այդ ամբողջ գործընթացին։ Ադրբեջանը երբ սկսեց պահանջել կամ խնդրել կամ բանակցել, որպեսզի տեղի ունենա այդ արտահանձնումը։ Ադրբեջանը հենց 2004 թվականին փորձեց, նա ցանկանում էր, որ ամբողջ դատական, այսինքն այդ իրականություն տեղի ունենա Ադրբեջանում, պահանջելով, որ իրանց օրենսգիրքը գիրքը նույն այսինքն պատիժները կարող է տալ։ Այն ժամանակ փորձեց ենք ապացուցել մենք էլ տեղի, այսինքն հայկական հանրապետությունից, Հայաստան հանրապետությունից հայկական ինքնավարությունը, որ դա անհնար է Ադրբեջանում, եւ տեղում դա տեղ ունեցավ։ Եվ տարիներ շարունակ ես ինքս կարդացել եմ բոլոր իրենց խնդրանքները 2008 թվականից մինչև 11 թիվը, իրենք ամեն տարի կարողանում էին ցեղ բերել, իրենք գրավոր խնդրագիր էին կամ դիմում էին ներկայացնում։ Իրենք գրավոր ամեն տարի 2008 թվականից ես ինքս կարդացել եմ իրենց խնդրագրերը, 2008 թվականից մինչև 11 թիվ ամեն տարի իրենք խնդրել են գրավոր, եւ ամեն տարի իրենք ստացել են մերժումը արդարադատության եւ արգոնախարարության կողմից 2008-ից մինչև 11-ը, հետո 12-ին։ Իսկ 12-ին ամենազարմանալի դան է, որ Ադրբեջանի կառավարությունը չի էլ գրավոր չի էլ խնդրել հետ վերադարձնել։ Միգուցե դուք տեղյակ չեք։ Ես տեսել եմ բոլոր փաստաթղթերը։ Եր օգոստոսի 5-ին կա 2012 թվականին այդ հարցի շուրջը ստորագրված արդեն պայմանագիր, որ Օրբան Վիկտոր իրենց նախարար ստորագրել էր։ Ուրեմն 2008-ից մինչև 11-ը անընդհատ այդ խնդրագրերը, դիմումները եղել են, մերժվել է, 2012-ին գրավոր որևէ փաստաթուղթ չկա, բայց ոչ մի խնդրագիր ու տեղի ունեցել։ Ոչ մի խնդրագիր չի տեղի ունեցել, բայց արտանոմը տեղի ունեցել։ Ամենահետաքրքիրը կոնկրետ բուն արդեն գործարքի մասին դուք երբ եւ ինչպես ումից իմացաք, որ այդ հայտարարություն տարածվեց, որ դուք նախապես արդեն տեղեկ։ Մենք օգոստոսի 20-ին Հունգարիայի պետության ստեղծման տոնն էր, եւ այդ տոնի արդիվ բոլոր փոխհամասությունների ղեկավարությունները հավաքված են լինելու։ Հայկական ինքնավարության ղեկավարը Սևան Սարգսյանը նույնիսկ հրավիրված էր, ես այդ օրը պետք է ժամանեի Հայաստան։ Եվ այդ հանդիպան ընթացքում ինքը, մենք բոլոր հանդիպումներում փորձել ենք ամեն տարի, այսինքն ուշադրություն դարձնել այդ հարցերում, բոլորի խնդրել ենք, հարցրել ենք տեղակ պահելով, որ մենք զգուշ ենք նման հարցերով, նորից փորձեց հարցել եւ իրեն Պարլամենտի նախագահ Գյուվեր Լասլոն ասել էր, որ շատ հնարավոր է պետք է հանձնեն Սաֆարովին, որտեվ կան արդեն ստորագրած պայմանագրեր։ Եվ այդ օրը օգոստոսի 20-ին մեր նախագահ եկավ օթանավակայան, ինչ զգուշացրեց, որ շատ լուրջ է հարցը, խնդրում ենք, որ Հայաստան գնալուց անպայման զավակ այդ հարցով, դա ամենակարևոր ու ամենալուրջ հարցն է, որ ընդունված է իրանց արդեն արտարումը։ Մինչև ծեր Հայաստան գալը, երբ տեղեկությունը ստացվեց, հավատալի մի բան էր, այսինքն հավատացիք, որ հնարավոր է այդպիսի բան կամ նախադեպ եղել էր։ Ոչ մեկի համար դա ոչ թե անհավատալի էր, այլ 8 տարի շարունակ մենք գիտեինք իրանց դիրքորոշումը հունգարական կառավարության։ Որ գիտեին, որ իրանք մերժում են եւ իրանք բաց, այսինքն մերժման պարագայում շատ խստորեն քննադատում են Ադրբեջանի քաղաքականությունը եւ օրինակներ բերելով իր հերոստինելը, իր անունով դպրոցներ, փողոցներ, բոլորը պարզ են համար, եւ մենք ես չենք ոչ մեկ չեր կարող պատկերացնել, որ նման բան կարող է տեղի ունենա։
Այդուամենայնիվ տեղի ունեցավ, ինչու տեղի ունեցավ, ադրբեջանական լոբին էր հզոր, մենք լավ չաշխատեցինք, մենք ասելով ի նկատ ունեմ և պետությունը և Հունգարիայի համանքը։ Ես հիմա կարող եմ ճիշտ ասած շատ ավելի կրիտիկ լինեմ, ոչ միայն ադրբեջանի լոբին էր ուժեղ, այլ Հայաստանի Հայկական Հանրապետության դիվանագիտությունը շատ թույլ։ 2004 թվականից երբ տեղի ունեցավ այդ հանցանքը, ադրբեջանը բացեց իր դեսպանությունը եւ ամեն տարի միշտ հակահայկական իրենց լոբիով, հայկական իրենց ծրագրերով փորձում են ամեն քայլեր դիմել, որ հունգարական հասարակության կարծիքը շատ բացասական ձևով փոխել հայերի հանդեպ։ Եվ մենք միշտ դա ներկայացրել ենք, թե Սփյուռքի նախարարություն, թե Արգո նախարարություն, խնդրել ենք, որ ցանկալի կլինի, որ հունգարիայում բացանք մեր հայկական դեսպանությունը։ Դա դիվանագիտական աշխատանքներ են, մենք որպես հայկական ինքնավարություն իհարկե արտոնություններ ունենք, բայց չենք հասցնում նման հարցերի դեմ արդեն պայքարել։ 2004 թվականից Ադրբեջանը դեսպանատուն ունի, Ադրբեջանը չունեցան այդպես։ Ադրբեջանցիները իրենց դեսպանությունը բացեցին հենց այդ նպատակով, ինչպես ասաց իրենց արտաքին գործերի նախարար տեղակալ, որ դա իրենց փաստորեն միսիոն էր, որ բացեցին։ Լավ, հետո ում դիմեցիք, ինչ պատասխան ստացաք, դուք արդեն ասում եք, որ ժամանելու եք Հայաստան։ Ես ամսի 21-ին օգոստոսին կապվեցի Արգո նախարարության հետ, խոսեցի Զորաբալայանի հետ, փորձեցինք իրենց բացատրել, ես արդեն օտարամականի զանգեցի Հայաստանի Հանրապետության դեսպանություն, որը Վիեննայում է, եւ ամենը տարօրինակ ինչում էր, որ արդեն 1 տարի է մեր դեսպանը Վիեննայում է, եւ հունգարական կառավարությունը իր հավատարմագիրը դեռ չի վերցրել։ Դա արդեն չափից դուրս կասկածելի էր, որ իմ կարծիքով նման բարագանում դիվանագիտության մեջ պետք է իրանքել արդեն ինչ-որ մի բան կանխազգային, եւ մենք չունենք մեր դեսպանությունը, այսինքն մեր դեսպանը Վիեննայում է նստած, որը պետք է զբաղվի հայկական հարցերով Հունգարիայի, բայց հավատարմագրություն չուներ։ Բայց ես անկախ դրանից զանգեցի դեսպանություն, նախարարությունը իրենց հարցը, ցավոք սրտի ոչ մեկը լուրջ չէին կարող պատկերացնել, բոլորը ոչ թե զբաղվում են այդ հարցով, թե ինչ անել, որ կանխեն, զբաղվում են թե ես որտեղից գիտեմ այդ լուրը։ Կարծում եք արտաքին քաղաքական կերատեսչությունը մեր եթե լավ աշխատեր կարողանար կանխել ինչ-որ բան անել այս իրավիճակում, երբ դեսպանությունը մենք ոչ թե մտածում ենք, այլ համոզված ենք, ցավոք սրտի մենք Հունգարիա հայկական ինքնավարությունը եւ Հունգարիա հայկական համայնքը համոզված էր, եթե լավ, ես մի կարճ, եթե ժամանակ ունենք, օրինակ բերեմ 2005 թվականին Հունգարիա հայկական ինքնավարությունը բոլոր նյութերը հավաքեց եւ պետք է հունգարական պարլամենտում ընդունվեր ցեղասպանության հարցը։ Ապրիլի 16-ին մարդկային իրավունքների եւ կրոնական կոմիտեի օրակարգի մեջ դրված էր հայկական ցեղասպանության հարցը, որը բոլորի հետ որոշված էր, որ պետք է ընդունեն։ 13-ին Հունգարիա ժամանեց առանց կառավարական այցի Էրդոգանը եւ 3 օր հետ օրակարգից հանեցին։ Մենք նման բան սպասում ենք Հայաստանի Հանրապետությունից, որ իմանալով այդ տեղեկությունները, որ ինչ-որ մեկը պետք է, դաժե եթե ոչ օրինական այցով պետք է ժամանել Հունգարիա, եւ հավատացեն, եթե ժամանակին ամեն ինչ տեղի ունենար, ոնց որ հետո ցավոք ուշացած, այդ բանը չէր տեղի ունենա։ Հունգարիան ինչ արձագանք եղավ այս արտահանձնումից հետո, եւ հունգարա հայերի համասով պարզ է ասում, գիտեմ ինչ վիճակ, ինչպեսի, իսկ հունգարացիների սովորական մարդկանց, հունգարացիների մեջ կարելի ասել, որ մեր համար էլ շատ զարմանալի, իրենց մեջ կան արդարական շատ մեծ բացախնդրություններ, որ իրենց մեջ առաջացավ։ Շատ մեծ ֆիդեսային, այսինքն իրենց բազան ունեցող մարդիկ էլ շատ հիասթափվեցին։ Շատ մենք օրերով շարունակ հազարավոր նամակներ ենք ստանում ներողություն խնդրելու մեզանից, այն մարդկանցից, որոնք գիտենք, որ շատ հենց կառավարության իրենց, այսինքն պարտիայի իրենց սիմպաթիա ունեցող մարդիկ են։ Հիմա ասում եք նորից շարունակում եք զբաղվել, ինչ քայլեր եք ձեռնարկում։ Դեռ արտգործնախարարությունը թողնենք Հունգարիայի համայնքի մասին։ Գիտեք, մեր համար ամենա կարևորը, իհարկե գլոբալ նայված բոլոր զայրացած են Ադրբեջան, բայց ոչ մեկը պետք է չզարմանա այս պարագայում Ադրբեջանի քաղաքականության վրա։ Իմ կարծիքով ամենամեծ սխալը թույլ տվեց Հունգարիա Հանրապետությունը, ասենք կառավարությունը։ Եթե կան օրենք, կան Ստրասբուրգի կոնվենցիա, բայց մենք բոլոր փաստաթղթերը նայելու համաձայն հասկացանք, որ դա խախտվել են այդ օրենքները, եւ մենք հայկական ինքնավարությունը խնդրել է օմբուդսմանին, որը սկսել է քննություն այդ հարցերով, եւ իհարկե մենք դա շարունակելու ենք ինչա վերջ։ Մենք մեր ասուլիցիոնել ենք ասել, որ դա, եթե պետք է գնա միջև քրեական հարցեր պետք է բացվի։ Եվ մենք ներեք շարունակենք, մենք ինչ կցանկանայինք, մենք կուզենանք Հայաստանի Հանրապետության հետ այդ հարցերը պարզել։ Արդյոք Հայաստանի Հանրապետության կառավարությունը, արտարարության նախարարությունը ինչ որ քայլեր ուզում է շարունակել, թե արդեն բավարարված են, ասենք իրենց աշխատանքի ինչ որ միջև այդ ունեցած։ Հիմա ձեր այս այդ նպատակն է։ Իմ այս բոլորական մասնավոր էր, բայց 26-ին
հայկական ինքնավարության նախագահ Սարգսյան Սևանը պետք է ժամանի, որը շատ հույսուն ենք, որ պետք է հանդիպի արտարարության նախարարի հետ։ Այդ հարցը բարձելու դժ որոշումը, թե ինչ ենք մենք որպես ինքնավարություն, իհարկե մենք մեր հարցերը պետք է մինչև վերտանենք, բայց ցանկալի կներ, որ Հայաստան Հանրապետությունը ավելի խորանա այդ հարցում, որովհետև շատ վտանգը շատ մեծ է։ Ես կարող եմ ասել, Եվրոպայում բոլորս գիտենք, որ եթե Ադրբեջանի մասին 2004 թիվը ոչ մեկը չգիտեր Հունգարիայում, թե ինչ է դա, հիմա իրեն գիտեն, որ իրենք եղբայրական ամենամեծ կապեր ունեցող պետությունն է, եւ դա լինելու հարևան պետություններ, եթե Հայաստանի դիվանագիտական այսինքն աշխատանքների փոփոխություններ չդնի։ Այսինքն Ադրբեջանը դեսպանատուն բացելով 2004 թվականին հիմա աշխատում է ոչ միայն Հունգարիայում, այլև հարևան երկրներում։ Իրենց նպատակը դա էր, որ ունենան դեսպանությունը, հակահայկականյաց աշխատանքով բացատրեն։ Օրինակ եմ ասում, իրենք անցյալ տարի ուզում էին արդեն պարլամենտի մեջ դնեին Խոջալուի որպես ցեղասպանություն ընդունելը, մենք ենք անցել դա, եւ չեմ զարմանա, որ տարիների ընթացքում դա կընթացքում կարողանան, հա։ Ասացիք հիմա դիմել եք Հունգարիայի օմբուդսմենին։ Այո։ Ինչ եք պահանջում օմբուդսմենից կամ օմբուդսմենը ինչ կարող է անել։ Մենք օմբուդսմանին, որ բացատրեցինք բոլոր մեր տեսած հաստատքների համաձայն, ինք հասկացա, որ դա լուրջ կոնվեկցիայի օրենքների խախտում է տեղ ունեցել եւ չարաշահել իրենց, այսինքն մինիստրի կողմից իր պաշտոնը։ Եվ դա ինք արդեն գրավոր պահանջել է այդ հաստատքները, նախապես ասես, որ հաստատքները զննելուց հետո շատ հնարավոր է, որ քննությունը պետք է ստեղծվի։ Ինչ կարող է գործ նորից հարուցվել, հա։ Շատ հույս ունեմ, որ այո։ Իսկ անհրաժեշտ փաստաթղթերի հետ կապված խնդիրներ ունեք, ի՞նչ է, ի՞նչ են պահանջում, ի՞նչ է։ Մենք խնդրել ենք փաստաթղթեր, որպես հայկական ինքնավարություն մենք իրավունքներ ունենք, բայց դա մերժվեց, բացատրելով, որ դա կան կոմիտեներ, որոնք իրենք իրավունք ունեն, այդ դեպքում ենք դիմեցինք օմբուդսմանին, ես ինքս անձնապես տեսել եմ, բայց փաստաթղթերը ձեռք բերել անհնար է։ Իսկ գործ հարուցել, եթե իհարկե դա հնարավոր է, ում նկատմամբ գործ հարուցել, ինչ հատկանիշներով գործ հարուցել։ Գործ հարուցվել է Հունգարիայի կառավարության քայլերի, այսինքն աշխատանքի դիմաց, որը տեղի ունեցել, չէ՞ իրենք խախտել են Ստրասբուրգի այդ օրենքը։ Կա օրենք կոնվեկցիա, որ իրավունք ունեն արտահանելու, բայց կա օրենքի մեջ, այսինքն փաստեր, թե ինչ պարագաներում իրավունք չունես տալու։ Այդ պարագաները բոլորը կային, եթե իր արգո նախարարությունը նույն կառավարության նախարարներն են, երկու տարի մերժել են, ոնց եղավ հիմա արդեն հերոս չի ինքը։ Շատ-շատ մեծ խնդիրներ կան, որոնք կարող անցնել են, մարդիկ չեն ուշադրություն դարձրել, բայց կարդալով այդ օրենքը մարդ հասկանում է, որ այո, այստեղ շատ մեծ օրենքների խախտումներ են տեղի ունեցել։ Այսինքն մի կողմից դուք Հունգարիայում դիմում եք մարդու իրավունքների պաշտպանին, հիմա առաջիկայում նաև Հայաստանի դիրքորոշումը ճշտելու, թե Հայաստանը ինչ է պատրաստվում, ինչ է։ Իհարկե մենք պետք է դիմենք ոչ թե պաշտպանին, այլ դատախազություն, մենք պետք է ցավոք սրտի, այսինքն այդ բյուրոկրատիան պետք է ինչ-որ վերջ անցկացվի, ուղղակի մենք ուզենայինք Հայաստան Հանրապետության պարզել արդյունք այդ պարագայում նման այս դեն։ Այո, եթե դուք քայլեր եք անում Հայաստանի ինչ նպատակներ ունի այդ ցոք շարունակելու այդ քայլերը, ես նորից եմ շեշտում, որ Ադրբեջանի այդ քաղաքականության որոշումը պետք է չզարմանա, պետք է զարմանալ Հունգարիայի քաղաքականության վրա։ Ցավոք սրտի կարող են զարմանալ Ռումինիայի կամ Սլովակիայի վրա, չէ՞ որ ինչ-որ մի քայլեր պետք է արվեն։ Դե, եթե շահագրգռություններ կան, ես դրա համար էի հարցնում, ինչ հատկանիշներով գործ հնարավոր է Հունգարիայում հարուցել, չգիտեմ, պաշտոնական դիրքի չարաշահում է, կաշառակերպություն կամ ինչ է։ Կաշառը, ասենք դա մենք չենք կարող որոշենք, դա պետք է ոչ դատախազություն, դրա համար քննությունը պետք է սկսենք։ Մենք չենք կարող ասել, որ ինչ-որ կաշառակերպություն տեղի ունեցել կամ չգիտեմ ինչեր տեղ ունեցել, դրա համար պետք է քննությունը սկսենք։ Կա օրենք, որ խախտվել են, չարաշահվել են, թող շարունակեն տեսնակ իրավանականը։ Հույսեր ունեք, ինչքան են հույսերը, որ հնարավոր կլինի ինչ-որ արդյունքի հասնել կամ արդյունքը որը կլինի, որ ասենք այս արդյունքին հասանք։ Հույսեր ունենք, որ կբացահայտվի արդարությունը, թե ինչ է տեղ ունեցել։ Բոլորս գիտենք, կանխակրկնում, ասենք ռահում ենք, հիմա մենակ միջուղով կարող ենք ասել, որ օրենքներ են խախտվել։ Եթե օրենքներ են խախտվել, իհարկե պետք է պատասխանատուներ լինեն, չէ՞ որ դա ծավալի չի։ Կարծում եք, որը կլինի, ինչը կլինի Հունգարիայի կառավարության փոխհատուցումը այս քայլի դիմաց։ Սեպտեմբերի 4-ին, 5-ին, 4-ին մենք հանդիպեցինք արտաքին գործերի նախարարի Հունգարիայի, որի խնդրանքն է, որ մենք միջամտենք, այսինքն Հայաստանի դիվանագիտական կապերը ինչ-որ ձևով ստեղծենք։ Մենք ճիշտ ասած, մենք մեր դիրքորոշում ունեցեցինք։ Մենք փորձեցինք բացատրել, որ նման քայլը, որ տեղ ունեցավ հայերի դիմաց, դա ինչ-որ մի ձև պետք է
հատուցվի, փոխհատուցվի, այո, մենք խնդրեցինք, որ ման, այսինքն ինչ որ մի օր փոփոխելը մի ելք դա է, որ Ղարաբաղի անկախություն ընդունելը եւ Հայաստանի ցեղասպանությունը։ Իհարկե մենք խուսափեցին այդ հարցերով, եւ մենք մի քանի անգամ են փորձել ու մեր հետ կապեր են ուրից ստեղծել, բայց մենք փաստորեն բացատրեցինք, եթե ցեղասպանության հարցերը գոնե չընդունվի, մենք Հունգարիա հայկական ինքնավարության կողմից ոչ մի ուրիշ ելք չենք տեսնում նման կապերը, այսինքն վերականգնվելու։ Եվ շատ ցանկալի կներ, որ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը մենք կոնկրետ իմանանք, որ չենք ուզենա որ նման հարցում հակառակ ինչ-որ քայլեր տեղի ունենա։ Իսկ այդ հանդիպման ժամանակ դուք այսպես ինձ զգացիք, նրանք խուսափեցին ձեր առաջարկած պայմաններից, այդ երկու պայմաններից, որովհետև իսկապես անհնար է Հունգարիայի կառավարության համար դա, ասենք, ցեղասպանության ճանաչումը, թե ասենք հունգարա-թուրքական հարաբերությունները շատ ավելի թանկարժեն, քան Հայաստանի հետ դիվանագիտական հարաբերությունները վերականգնել։ Գիտեք, Հունգարիան շատ տարինակ, այսինքն մենտալիտ ունի ժողովրդին, թե պետ կառավարությանը։ Իրենք վախենում են Թուրքիայից, ինչպես բոլոր պետությունները, ասենք խուսափում են, ինչ պետք է լինի, առևտրական կապերը կխզվի, բայց իմ կարծիքով խնդիրը դրանում չի, իրենք լուրջ են վերցնում հայկական դիրքորոշումը։ Մենք դա հասկացանք, որ մենք նստել ենք, ասենք մեզ հրավիրել են աջակցելու, մեզ հրավիրել են մեզ զրուցելու, բայց հասկացանք, որ իրանք սպասում են, որ ժամանակը կլույսի այդ հարցերը, դաժե շատ, ասենք ոչ մի խնդիրներ չպետք է լինեն, կանցնի ու ամեն ինչ կմոռացվի։ Որը ժամանակ կանցնի այդ հարաբերությունները վերականգնեն, որևէ բան, ասենք շտապելու, անհանգստանալու որևէ խնդիր չկա։ Իրոք, իրենք դա են մտածում, եւ մենք չենք ցանկանա, որ Հայաստանի Հանրապետությունը այդ կողմից, իրոք մեր համար ամենադժվարն է, պետք է հասկանա, որ Հունգարիա հայկական ինքնավարության մենք շատ մեծ ծրագրեր ունենք, շատ մեծ աշխատանքներ են կատարում, եւ դա բոլորը հիմա սառել են, եւ մենք ընդունում ենք, որ դա ձեւը պետք է լինի, եւ մենք նույն, այսինքն արտաքին գործերի նախարարությունը զգուշացրեցինք, որ իհարկե մեր համար շատ դժվար է լինելու, բայց մենք ընդունում ենք մեր, այսինքն Հայաստանի Հանրապետության նախագահի որոշումը, եւ շատ կցանկանանք, որ ոնց ասած այդքան հեշտ, այսինքն չմոռացվի այդ ամեն ինչը, լավ կներ, որ իմանայինք Հայաստանի Հանրապետության, այսինքն դիրքորոշումը այդ հարցում էլ։ Դե այն ժամանակ, երբ Հունգարիա հայկական ինքնավարության նախագահը կժամանի, երևի թե արդեն կիմանաք ավելի հստակորեն, թե Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը որն է եւ ձեր քայլերի դեպքում ինչ կլինի։ Իհարկե կան, մենք մեր քայլերը կան, որ պետք է միջավերջ տանենք, անկախ դրանից մենք ինչպես ասացի, քննությունները դատական միջավերջ տանելու ենք, բայց ցանկանանք իմանալ նման պարագայում Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը, եւ կցանկանանք իմանալ, թե ինչ պետք է լինի փոխհատուցումը, որ Հայաստանի Հանրապետությունը կցանկանա իր կապերը նորից վերականգնել Հունգարիայի հետ։ Իսկ դիվանագիտական հարաբերությունների կասեցումը ազդեցություն, ինչ ազդեցություն ունեցավ Հունգարիայի հայերի վրա։ Եթե կարելի ասել, իրոք հայերի վրա ունեցավ, քանի որ առևտրային, ասենք առևտրական ոչ մի կամ քաղաքական ոչ մի մեծ կապեր չեն ունեցել Հունգարիայի հետ։ Հայաստանի Հանրապետությունը, դաժե ինչպես ասեցի, որ դեսպանությունը չեն կունացել, բայց շատ մեծ ծրագրեր ունենք Հայաստանի Հանրապետության հետ կախված, ինքնավարության կողմից մենք պետք է խաչքար տանենք, Սեգեդ քաղաքում պետք է սեպտեմբերի 21-ին ներբացումը, շատ մեծ ցուցահանդես պետք է լիներ Հայաստանի գրականության հետ կապված, հստորեն դրանք բոլորը արդեն սարսված են։ Համայնքային կյանքի վրա որոշակիորեն ազդեցություն ունեցավ ամեն դեպքում։ Իսկ Հունգարիայի համայնքը երբվանից է Հունգարիայում, երբ է աշխուժացել, հիմա ինչքան մարդ կա։ Հիմա Հունգարիայում մոտ 10,000 հայ կա, որինց կարելի ասել ընդամենը 1,000 հոգի են, որ գրել, կարդալ, խոսել գիտեն։ 1994 թվականին Հունգարիայի կառավարությունը ընդունեց մի օրենք, փոքրամասնություններ են, որոնք 13 Հունգարիայում ապրող փոքրամասնություններ իրավունք ունեցան ստեղծել իրենց ինքնավարությունները։ Այսինքն մենք ունենք մեծ արտոնություններ, ինքնավարություններ ունենք։ Ինչ արտոնություններ։ Արտոնություններ, չեմ ասի, որ օրենքի փոփոխությունների արտոնություն ունենք, բայց պետության կողմից ֆինանսավորված հնարավորություններ ունենք, եւ դրա հետ կապված տարիներ շարունակ մենք մեր ծրագրեր ունենք, այսինքն որը կարելի ասել պետական կողմից ֆինանսավորված են։ Ստեղծումը փոքրամասնությունների իմաստը դա էր, որ ամեն մի փոքրամասնություն կարողանա իր ազգի իրավունքները շահերը պաշտպանման հարցերում, այսինքն կառավարական մասնաճյուղերի կառավարական կապերը ունենալ ավելի ակտիվ, ավելի մեծ։ Երկրի կյանքին, հասարակական քաղաքական կյանքին մասնակցության առումով։ Այո, դա եկա։ Չէ՞ որ մենք ընտրվում ենք։
Այսինքն քաղաքական հարցով ենք այն, որ պետք է պատկերացնել հիմա Հունգարիայում ունեն 30 ինքնավարություն հայկական քաղաքներում, այսինքն գյուղերում 30 ինքնավար, այսինքն ինքնավարության մասնաճյուղեր, հա, այդպես է։ 30 ինքնավարության մասնաճյուղեր, որոնք բոլոր պարլամենտական ընտրությունների ժամանակ նորից ընտրվում են։ Հայկական ինքնավարություն, այնուհետև իրենք ընտրում են ոնց որ ասած ամբողջ հանրապետական հայկական ինքնավարությունը, որը 21 հոգուց է բաղկացած։ Դարապես Սփյուռքի մասին, որ խոսում ենք, հա, համայնքների մասին, որ խոսում ենք, առաջերտին հայապահպանություն, դպրոց, եկեղեցի, ազգային ինչ-որ կառույցներ, թերթ, ամսագիր, Հունգարիայում ես ինչ վիճակ է սարում։ Հունգարիայում ունենք հայկական մշակութային կենտրոն, որը քաղաքի կենտրոնում է գտնվում, ունենք մենք մեր թերթը Armenia անունով, Diaspora 21, որը հունգարերեն լեզվով է, Armenia թերթը, որը հայերեն լեզվով է։ Ունենք շաբ Կիրակնօրյա դպրոց, Կիրակնօրյա դպրոց։ Այո, ունենք Կիրակնօրյա դպրոց, ցավոք ցերտ ունենք եկեղեցի, որը 4 տարի է չի գործում որպես հայերեն լեզվով։ Պատարագներ տեղի չեր ունում, Ուրական կաթոլիկական եկեղեցին վերսեց իր կովիտակ, հիմա գնում են այդ հարցերի որոշումը, մխիթարական միաբանություններ առաջ, փորձում ենք հետ վերադարձնել, այսինքն հետ բերել։ Իսկ համայնքը ինչ կապեր ունի Սփյուռքի մյուս համայնքների հետ, հայկական կան այդպիսի բաներ, հա՞։ Այո, մենք շատ լավ կապեր ունենք հարևան պետությունների Սփյուռքի հետ, Ֆրանսիայի հետ ունենք կապեր, բոլոր հարևան պետությունների Սփյուռքի հետ կապեր ունենք։ Ճիշտ ասած, մեր համար էլ շատ տարօրինակ, որ Սփյուռքի մասին ենք խոսում, շատեր Հունգարիայի հայցյան Սփյուռքի մասին շատ տեղեկություններ չունեն։ Իսկապես ես դրա համար, ասենք վերջին մի քանի րոպեն փորձեցի անդրադառնալ նաև հունգարահայ համայնքին այս ամբողջության մեջ։ Գիտեք, մենք չենք ասի, որ ակտիվ չենք, իրոք շատ ակտիվ ենք։ Եթե մենք նայենք մեր բոլոր տարվա ծրագրերը, թե ինչեր ենք իրականացնում, ասենք մենք 2013 թվականին 5 հատ խաչքար ենք նախատեսել, որ պետք է տարբեր քաղաքներում պետք է դրվի, տարեկան շատ մեծ ցուցանդասեր են կազմակերպում, շատ մարդիկ են հյուրեր են ընդունում, մենք փորձում ենք մարզականք տալ, բայց մեզանից ճիշտ ասած շատ բան կախված է։ Ինչ-որ ձեզից ինչ-որ կախված է անում ենք, հա՞։ Մենք մեզանից ոչ կախված անում ենք, օրինակ մի օրինակ ասեմ, չեն գանգատվում, բայց եթե մենք պաշտոնական այց ունենք Սփյուռքի նախարարություն, դա ոչ մեթե չի երևում, չգիտեմ ինչի համար։ Ինչն է պատճառը։ Չգիտեմ։ Շատ լավ կապեր ունենք, հանդիպումներ ենք ունենում կրթության նախարարության հետ, պայմանագրեր ունենք տարեկան ծրագրերի հետ, միասնական ենք պատրաստում, բայց Հայաստանում մենք չենք տեսում, այսինքն արձագանքը։ Լավ, կարծում եմ այս խոսքերից հետո այդ կապերը ավելի կսերտանան, հա, ավելի կակտիվանան, տեսնենք։ Շատ հիսով եմ, ցավոք դա պետք է չներ պատճառը, որ ավելի ակտիվանար, բայց շատ լավ կլինի, որ իմանանք Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը, մեր ամենակարևոր նպատակը դա է։ Լավ, արդեն ավարտենք, ուրեմն 26-ին, հա, կգա ձեր նախագահը Հունգարիայի հայկական ինքնավարության, կճշտեք Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության, հա, տեսակետը, արտարադատության նախարարության, հա, տեսակետը, թե ինչ է լինելու, եւ շարունակեք ձեր։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ հարցի համար։ Այսքանը երկրի հարցը ծրագիրների եթերում, ես զրուցում էի Հունգարիայի հայկական ինքնավարության փոխնախագահ Նիկողոս Հակոբյանի հետ։ Լավ մնացեք։